Ողջույն Factor TV-ի հյուրը ազգային ինքնորոշում միավորում կուսակցության նախագահ Պարոյր Հայրիկյանն է, բարև ձեզ, պարոն Հայրիկյան։ Ռուսաստանի նախագահական ընտրություններում, որը ընդդիմադիրները կոչում են նաև հատուկ ընտրական գործողություն, հաղթել է Վլադիմիր Պուտինը, հավաքելով 87% այն պարգևում, երբ որ այսպես խաղաղության օրակարգի, ժողովրդավարության օրակարգի թեկնածուներ չկային, չեզոքացված էին։ Ինչ է սա նշանակում Ռուսաստան պետության համար, պարոն Հայրիկյան, Պուտինի 5-րդ նախագահության շրջանը, ստեցյան մինչև 2030 թիվը նա պաստոյին կարող է ղեկավարել այդ պետություն։ Նոր բան չավելացավ ինձ համար, այն է ինչ գիտի մարդկությունը, այն է ինչ գիտենք մենք, Նավալնու ողբերգությունն էլ դրա պատճառներից մեկն է։ Ես տխրում եմ, երբ որևէ պետություն, որի հետ մենք թեկուզ դեմոգրաֆիական, այսինքն ժողովրդագրական հարաբերություններ ունենք, իր ժողովրդի համար չի անում առավելագույն դրականը։ Պատկերացրեք, եթե անում է առավելագույն բացասականը, ինչ զգացում կարող ես ունենալ, մանավանդ որ պատմության կարճատև, շատ կարճատև դրվագները, երբ Ռուսաստանը ինչ-որ չափով ժողովրդավարական է դարձել, դա նպաստել է, որ նույնիսկ շատ էական դերակատարություն է ունեցել մեր կյանքում։ Եթե Կերենսկու իշխանությունը չլիներ կարճ ժամանակով, հայկական զինված ուժեր չեն լինի, կմնային ֆեդայիների հույսին, որոնք լավ կռվում էին, երբ կռվում էր, երբ չէր ստացում, կամավոր էին, թողնում էին դիրքերը, անկախ իրենց նվիրված մեջ եղած նվիրյալներից։ Իսկ քանի որ արդեն ստեղծված էր հայկական կորպուսը, նա էլ կարողացավ Սարդարաբադում դիմակայել և մեզ համար ճանապարհ բացել, ինչպես այն իմ երկում է ասվում, Սարդարաբադն է Փարոսը հայ ազգի։ Այնպես որ ես ուրախ չեմ, ովքեր որ չարախնդում են, պիտի հասկանան, որ աշխարհի վրա որևէ տեղ, երբ բացասականը երակայություն է ստանում, դա վատ է բոլորիս համար։ Պարոն Հայրիկյան, նշանակում է, որ Ռուսաստանի այսպես հակամարտությունը, քաղաքականությունը ընդդեմ արևմուտքի և նրանց սևացնելու, ոչ միայն ընդհանրապես ժողովրդավարությունը վարկաբեկելու, դա ինչ-որ օտար սկզբունք հռչակելու, հետխորհրդային տարածքի պետություններին չակերտավոր արևմուտքի իմպերիալիզմից պաշտպանելու, այդ քաղաքականությունը շարունակվելու է, և այստեղ կիրակի օրը ընտրության մասնակցում են նաև հազարավոր ռուսներ, ոնց հետ անձամբ ես հնարավորություն ունեցա խոսելու, նրանք քվեարկում են Երևանում ամենևին հույս չունենալով, որ կազդեն Մոսկվայում նախագահի ընտրության վրա, բայց ամեն դեպքում դա համարում են իրենց պարտքը դիկտատուրայի դեմ պայքարում, այ ինչպիսի Ռուսաստան ենք մենք ունենալու այս պարագայում։ Դե ունենալու ենք այն, ինչ ունենք, իսկ այդ մարդիկ կատարում են իրենց քաղաքացիական պարտքը, որովհետև շատ հաճախ մի այսպեսի ասույթ կա, ասում է, երբ դու ինչ-որ բան անում ես, թե կուզան հույս, ինչ-որ բան անում ես, և դեռ հույսը պահպանվում ես, երբ ոչինչ չես անում, նշանակում է արդեն հանձնվել ես։ Այդ մարդկանց կարելի հասկանալ, իսկ Ռուսաստանը ցավոք սրտի մնալու է առայժմ այն, ինչ-որ կա, բայց Ռուսաստանը մի քիչ գերագնահատում է իր ուժերը, նույնիսկ եթե դաշնակիցների հետ հաշվի, պարզագույն թվաբանական հաշվարկ է։ Ժամանակին 60 միլիոնանոց Գերմանիայի դեմ կռվում էր 200 միլիոնանոց Սովետական Միությունը, ունենալով դաշնակիցներ Ամերիկա, Ֆրանսիա և Անգլիա, Մեծ Բրիտանիա։ Հիմա այդ բոլորը իրար հետ են և շատ ավելին են իրենց ներուժի, այսինքն նրանք չեն էլ զգում այդ երկրներում պատերազմի բեռը, բայց նրանք կարող են մի փոքր ավելացնել, ինչպես ժամանակին գիտեք, երբ Ռեյգանը ռազմական ծախսերն ավելացրեց, ես քրեական ճամբար էի տեղափոխված դրանից առաջ, ճամբարի պետը կարծում էր, թե դեռ չէր խորացել, ես ով եմ, և ասում էր, գիտես, դե Ամերիկան 40 միլիարդով ավելացրեց իր ռազմական ծախսերը, բայց դա մեզ համար մահացու է, մենք այդ կանգումար որտեղ է չարենք։ Հիմա եթե այնտեղ դրսում որոշեն ևս 1% ավելացնել իրենց հատկացումները, չեմ կարծում, որ ուրախ կլինեն, մանավանդ որ արդեն խոսք է գնում պատասխանատվության ավելի լուրջ մակարդակի մասին։
Շատ լավ, իսկ ինչպիսին է ձեր գնահատմամբ ուժային հարաբերակցությունը, ինչպես է փոխվում Հարավային Կովկասում, շատերն ասում են, սա Հարավային Կովկաս չի մերձավոր արվեստն է, ամեն դեպքում մեր ռեգիոնում, որտեղ փաստորեն Ռուսաստանի ազդեցությունը երկար ժամանակ պահպանված է եղել, բայց ամեն դեպքում Հայաստան է գալիս նաև ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը, ռեգիոնալ այցով շատ վաղուց եմ ես հիշում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի այս Հայաստան, Վրաստանը դարձավ ԵՄԱ-անդամակցության թեկնածու, Հայաստանի մասին Եվրախորհրդանը ընդունեց բանաձև անդամակցությունը հնարավոր համարելով եւ ասացին կարող եք դիմել, այն փոփոխություններ են տեղի ունենում ներկա։ Ուրեմն ես համաձայն եմ շատերի հետ, որ Հայաստանի անունը երբեք չեն դնում Հարավային Կովկասի մեջ, դա ուղղակի անպարկեշտ սուտ է, տարածված հատուկ, այսինքն Հայաստան հայկական լեռնաշխարհ չի եղել, ինչ-որ Կովկաս եղել են, Կովկասի հարավում էլ նաև հայերն են տեղավորվել, դա մեր հակառակորդների ջրաղացին ջուր լցնելը, ես մեր ապագայի մասին խոսելիս ասեմ գործնական իմ քայլերի մասին, իմ ինչին է պետք, ով ինչ է երազում, շատերը տարբեր բաներ կարող են երազել ու կարծել, թե մեծ բան են անում, ասելով որ գիտեք, Եվրոպան մեզ ընդառաջ եկավ, եհա եկավ, հետո դու ինչ արեցիր, Եվրոպան ներողամտություն է հանդես բերում, Եվրոպան սկզբունքային գոտեմարտի մեջ լինելով մեր չակերտավոր դաշնակցի հետ, մենք էլ շատ լավ տեսնելով, որ դաշնակիցը չակերտավոր է, վախվորած կիսատ պրատ քայլերով, մեզ կարծում ենք խելացի, այնինչ գիտեք, դու չես խապի, խապելով դու որևէ բանի չես ասնի, շատ ավելի գեղեցիկ է, երբ Հայաստանի իշխանավորները վեր են կենում, ասում են դուք չարդարացրիք մեր հույսերը, խապել պետք չի, ես վեկտոր եմ պահպանում, մենք ձեզ հետ դաշինք ենք ընկել փոխադարձ օգնության նպատակով, տնտեսական ոլորտում ինչ-որ բան ստացվում է, որպես զուտ հայ-ռուսական հարաբերություններում մենք դեռ շատ բան ենք արել, ձեր զինվորներին անվճար պահում ենք տարածաշրջանում, հնարավորություն տալով մի քանի 100 կիլոմետր ավելի մոտ լինել տաք ջերերին եւ այլն եւ այլն, բայց որպես անվտանգության երաշխավոր դուք ձեզ չարտարացրիք, մենք այլ բաներ պիտի փնտրենք, հիմա դա ավելի առողջ է հնչում, բայց ես որպես քաղաքական գործիչ պարտավոր եմ ասել, որ մեծ, շատ մեծ աներևակայելի բարեցակամություն հանդեսվելուց Հայաստանի նկատմամբ, որովհետև նրանք շատ լավ հասկանում են, որ խոսքը ոչ թե վերաբերում է չակերտավոր ժողովրդավար Նիկոլ Փաշինյանին, այլ հայ ժողովրդին, իսկ հայ ժողովրդի նկատմամբ պարտավորություններ շատ ազգեր ունեն, ուղղակի պարտավորություններ, տեսեք Ֆրանսիայում Միսակ Մանուշյանի հիշատակի հարգելը կամ մշակույթի գործիչները Ֆրանսիայում տարբեր ժամանակներում, նույնը Ռուսաստանում, այդ որ ցեղասպանությունը Թուրքիայի հետ հակացեղասպանական պայմանագիր կնքած Ռուսաստանը ինչ որ պահի ճանաչեց ցեղասպանությունը, ամեն ազգու ազգի ներսում կան, տեսնում են եւ այն քցող անվորակ հայերի, բայց գիտեն նաեւ նրանց, ովքեր քաղաքակրթական ներդրում են արել, դա իր դերը կատարում է, բայց դա բավական չէր, որպեսզի քաղաքական գործիչները, որ սովոր են հիմնականում շահով առաջնորդվել, ներողամիտ լինեին։ Ինչ նկատի ունեք ներողամիտ ասելով։ Մենք աշխարհը բաժանված է մասերի, մենք ունենք ճանաչված հակառակորդ, և դուք այդ հակառակորդի հետ շարունակում եք մնալ դաշնակից, բայց ասում եմ, որ նրանք դա կարողացան անտեսել, երևի հաշվի առնելով որոշ հանգամանքներ ու մարդկային այդ համակրանքային գործոնը նույնպես անտեսել պետք չի, հիմա ինչ պետք է մեզ անել, տեսեք, մի շեշտադրում է կատարվում, Հայաստանը ինչ-որ չափով ժողովրդավարական են համարում, անգրագետները, անգետներն ասում են Հայաստանը ժողովրդավարական է, չէ, այդպես չի, գիտակից շրջանակները, քաղաքական շրջանակները ծանոթ եմ ես, այնպեսի գնահատականներ են տալիս, որ Հայաստանը նույնիսկ այն ինչ-որ չափով ժողովրդավարականի մեջ չի մտնում, մեր բախտը բերում է, որ մեզ համեմատում են Ադրբեջանի հետ, բայց ժողովրդավարություն դեն գործոն, ես նաև ավելորդ չեմ համարում այստեղ այս ամբյոնից ասել, որ ես այդ ոլորտի ներդրում շատ վաղուց կատարել եմ, որը կարող էր արմատապես փոխել Հայաստանի նկատմամբ համակրանքը, Հայաստանի նկատմամբ պարտավորության զգացմումը, տասնապատիկ ավելացնել, տասնապատիկ, ոչ թե մի փոքրել, եւ այն, որ ես մերկապարանոց հայտարարություններ չեմ անում, բոլորը դեք վկա, այն թվերին, որ երբ մարդիկ անկախություն բառի ատառից են վախենում, ես ու ընկերներս բաց ճակատով ասում ենք, Հայաստանը պիտի անկախ լինի, եւ նույնիսկ բան այնտեղ էր հասնում, որ այնքան բարեհուն չէ, ես շատ ռուս ընկերներ եմ ունեցել, բայց նույնիսկ ընկալելի էր դառնում, որ Հայաստանի անկախության դեմ ուժերը, այդ թվում ռուսները, պիտի կորչեն Հայաստանից,
Nu-i datvele, pe toți nu-i sovieti, oroc, artaratvele. Poate era să merg. Mec e sol verken, era să-l corcen rusnele. E fel. Garbaciovi nu v-ați migrațiun ca când sunt dramasne la apat mai bani. Ide pasă mincer, da. E tamatex, sunt carți mai multe acrichirkele în vehar. Uremân, ierec, le rața bugi, era sunt eu tare. E vieseric, im la vancherneriț, stața neveri cartes, vor test du hazar in nauruțun eu tvagani. Martit asta iotim, ughi era sunt iotare, dar aici Garbaciovin, hatu grăciune să hagel. Dar ai masă hete vialner. Asta e sunt generis barelor, asta vor ce stați fi. Himna canum, ce stați drum, e asta în catarum. Mez, cam haitnici, bolorovin, cam iete, e ele mez haitnici. Vor vedep, vor calana, vor bantiți, azat velulini, e vișcanutunele, dar aici paiman de nelo, asta ce, e ce am azat vom. Edna machi, bovanda că sunt hete vialne, Garbaciov. Rusele ne iar cine am aga, duște că se lasă perestroi ca democratizarea gortantată. Uzmem înzneșin celu havatal vor du iscapes ankerzes. Ies cahcara na vorei, jam câte sa vartvele, hima axura va irumem. Baiți ies ce am vrea dar nu mai asta, mi-e ce vdu kinsk patas hanek. Caro enk men, ca anca hutian cohmna kisnele, sima hara paraca gortel, aile os celine lentatagum. Asink în co, democratia e masin hostum nere. Բացի այդ, ինքնորոշման գաղափարը, որ ամրագրված է Սահմանադրության, ՍՍՄ Սահմանադրության 72-րդ հոդվածում, հայկականի կարծեմ 67, մենք կարող ենք դրա հիմնի վրա կառույց ստեղծել. Այստեղ հետաքրականն այն է, որ ես իսկապես չվերադարձա Հայաստան, նամակ ուղարկվեց, հետո Գարբաչովը Իրկուտսկի առաջին քարտուղարի գլխավորությամբ հանձնաժողով ուղարկեց իմ աքսորավայր, բոլորը սարսափած էին, ինչ է կատարվում. Mi, nachin ca carana vorca, urac soracane, ancar samboș administrativ și încă imnarhi, azatumen, mosto atriader. Vaicala Amurian, magistralivra, et iercatag dura. U drama drumen mez. Senia că na, echele vor pezi în zasi, carceasem, duc namak e grel, kentcom, asi ce e kentcom, namak ce e grel, ies grelem, garbaciu, asta sunt noi bani. Mă echele în despata schana, pohanțul, sușatul, hemtevec, sunt mă echele în dezaselul. Vam atveta nu e Patashan chek stana. Dar nishanakum er duk aselek minchev tseznits patashan stanal yes aksoravayrum mnumem. Inz asumem pastorin vor du anjamket piti mnas yete khoskit ternes. Barebakhtabar lav ankernerez hetagayum ay mi himnadirner Razmik Markosyan, Susan Navakyan, Movses Gorgisyan, gidek azgayin heros e Mekha Gapryan, ay mi 5 himnadirner irenk en, aisinkan azgayin meatsial kusaktsyuna gakhni intatakaynere durs ekan batsayt. Inz asetsin rusakan asatsvats ka. Dar uite, am adus aici un semn. Malchian e semnul agresiei. Am ieri cam este tot, este Garbaciov în Grecia, asta mi-e specific. Ardogan stă să deznit. Irkutski marzei arăcin cartoare regile, spre să se asta uite, am duc la rumeg. Am arătat vor da, bahume, dar uite, am adus aici un semn. Te recat sume vor meg, scsumeg, bața hai, tink norușacan și arjuma. Nu e tot să credeți că grăsuiul este numai că partea când pasta tuhte. Iz galov merit chintrin himna canum asem vor cani vor. Hai Europa ei vera bir mukum hat capes neschvat. Ei mi-a inda ei neschvat. Hai asta ni joar tavra can line doanga manca. Sta piti mer bolor ishana vor nerin. Leta cu neto nerin. Ira va get nerin. Aș gurzi nici poți șate aranci tu neto mart cans. Bolor caga căcan gurtesh nerin. Hushi. Vor peti am mișa pes am emban micom denel. Եվ միանալ ինձ բացարձակ ժողովրդավարության հարցում, ես միացած մեծ քանակությամբ ընկերներ ունեմ, քաղաքական այլ կուսակցությունների ղեկավարներ, բայց հիմա բոլորի խնդիրը դա պետք է լինի, որ մենք շատ արագ, այս հասկանում եք, դա ոչ թե մեզ թեկնածու կդարձնի, այլ եվրոպային թեկնածու կդարձնի դառնալու հայկական ամենաբարձր մակարդակի ժողովրդավարության առնչվելու, այդպեսի գործընկեր ունենալու հնարավորության պոշտված հավաքականություն, կատակ չեմ անում. Ես բանն ասում եմ մարդը, որ ժամանակին ասել է անկախություն հարակվեի ճանապարհով իրականություն է դարձել, ես խոսքերը իմ ասում եմ մարդը, որ եվրոպական դերուշներով փողոցեր դուրս գալիս 10-15 տարի առաջ եւ բոլորը քրտմնջում էին կամ իրենց թույլ էին տալիս նույնիսկ ամբարտավանություն, հիմա դրան գիտեք ոնց են ամերիկյան ու եվրոպական դուրս բարձրացնում, դրի մոռացել են, հիմա այդ նույն մարդը ասում է, որ բան ունենք անելու մենք, ոչ միայն սպասողի, եվրոպան մեզ մենք Եվրոպա կգնանք, այնքան ինչքան Եվրոպան մեզ թույլ կտա, այդպես չի։ Բայց Եվրոպայից ասացին կարող է անդամակցության թեկնածություն հայտ ներկայացնել, այսինքն ասացին ինչքան են թույլ տալիս։ Թուրքիան ասում եմ, որ կարող եք ներկայացնել, բայց դա շատ անորոշ առաջարկը, մենք մեզ չխապենք, այն որ մեզ դա տվեցին Ռուսաստանի դաշնակից լինելու պարագայում, դա լավ է, տվեցին Նիկոլ Փաշինյանի պես դիկտատորիկ ունենալու պայմաններում, ավելի լավ է։
Serge Sargsyan-ի մեզ պարտադրած եւ Նիկոլի ողջունած համանդրության պայմաններում ուղղակի զարմանալի է, բայց դա չի նշանակում, որ դա մեզ համար որոշակի հստակ հեռանկար է նախատեսում։ Եվ պիտի ասեմ, բոլոր ամոթ է ռուսաստրուկներ, շատ մեծ ամոթ է, այս բոլորից հետո դուք փորձում եք, ինձնից ավելի չսիրեք, ինձնից ավելի շատ ընկերներ չունենաք, ռուս ընկերներ, մակարդակով մարդկանց մասնա, Բուկովսկի, Սախարով, Արլով, դրանք գիգանտներ են, Էդիկ Կուզնիցով, դրանք իմ ընկերներն են եղել, եւ եղել են իմ այս տեսակի հայացքների համար, իրենց ազգի առաջամարտիկներ են եղել։ Հիմա մենք, որ ասում եմ ամոթ է, չի կարելի ստել։ Ի վերջո ես ոչ մեկի չեմ ասում, սիրեք կամ սիրեք, բայց ակնհայտ է, չէ՞, որ Արցախի հարցը ներկա մակարդակին հասցվեց Ռուսաստանի աջակցությամբ։ Էլ Նիկոլի վրա մի քցեք, Նիկոլ աստված է, որ Նիկոլն ասեց, ուրեմն այսինքն Նիկոլը, որ ասում է, ես Արցախի ինքնորոշումը չեմ ճանաչում, Պուտինի համար ինքնորոշման հարցը վերացա։ Նիկոլը ասել էր Արցախը Հայաստանն է եւ վերջ, հետաքրքիր է, ինչու այդ ասածը չիրականացրին, որ այս մեկը իրականացրին։ Հենց շատ տեղին եք ասում։ Ուրեմն ես խնդրում եմ, մի փորձեք մարդկանց մտքերը պղտորել եւ այնքան ստորմի եղեք, որ մոռանաք, որ մի քանի 100 արդեն 1000-ից ավելի մենք զոհեր կունենայինք, ավելի քան միջավայր այսօր եղել է։ Եթե Եվրոպան մեզ ինձ համար անակնկալ այդպիսի մարդասիրական վերաբերմունք չդրսևորել եւ չուղարկեր դիտորդների, մենք հիմա տեսնում ենք, որ դա դրական է ազդում, այդ դրականը չտեսնելու, հայերին վախեցնել, գիտեք ռուսը ինչ կանի, մի հատ էլ երկրաշարժ կանի, որ մի անգամ արել էր, մի հատ էլ Սումգայիթ կազմակերպի, թուրքերին կասի հարձակվեք Հայաստանի վրա, գազեգինը կթանկացնի, իսկ դու գիտեք, որ Ռուսաստանին շատ հանգիստ կարելի ասել, գիտես, այդ բազա որ պահում ենք, մեր հաշվին ենք պահում, մենք ենք վճարում, փասափուսը հավաքի գնա, հետախուզություն կանես 500 կիլոմետր ավելի հյուսիսից կամ ուրիշ բաներ, բայց ինչի՞ եք դուք ռուսին ներկայացնում որպես չարագործության գագաթ։ Այո, այսօր ռուսական պետությունը բացասական դերակատարություն ունի աշխարհում, բայց ռուսները այն ամենագազան ամենաստոր ազգը չեն, որ այս ռուսասեր կոչվածները հայերին վախեցնում են ռուսների անելիք սարսափելի բաներով, այս մակարդակ ինձ համար անհասկանալի է։ Պարոն Հարկյան, 2000 մետ միտքը ամրագրվել չէ, կարծում եմ, որ բացարձակ ժողովրդավարությունը այսօր պետք է բոլորը համարեն հրատապ կյանքի կոչելի խնդրից, դա անվտանգության հարցը նաև։ Այո, մեր նախորդ հարցազրույցներում էլ ենք խոսել, 2013-ի սեպտեմբերի 3-ը ճակատագրական էր Հայաստանի Հանրապետության համար, որովհետև այսպես եվրոպական միության հետ ասոցիացիան ասոցիացիան համաձայնագիրը մի կողմ շփրտվեց եւ ուղիղ գնացինք ԵՏՄ ըստ այդ բռնապետերի ակում, որը մինչեւ այսօր գոյություն ունի, որը եկեք խոստովանենք այդ միութենական պետություն կոչված կառույցի ռուս-բելարուսական տնտեսական խողովակն է ինտեգրելու էլի այդ հետխորթային տարածքի պետությունը, կա ՀԱՊԿ, որը ռազմական խողովակն է, կա ԱՊՀ, որը ավելի քաղաքական է եւ Պուտինը երբ որ արևմուտքի դեպի ինչ-որ բաներ է ասում, ասում է արևմուտքը ուզում է խարխլել իշխանությունը ԱՊՀ-ում, հա, ի՞նչ եք մտածում, եթե դուք 13 թվականի սեպտեմբերի 3-ը սխալ եք համարում, կա հնարավորություն այսօր ստեղծված է այդ սխալը շտկելու 11 տարի հետո ստացել։ Ուրեմն շատ եմ սիրում այդ եթե բառը, բայց այդ եթեն իմ նկատմամբ պիտի չօգտագործվի։ Դե ես որպես լրագրող միշտ էս ասում եք, եթե սխալ եմ համարում, դուք գիտեք, որ ամսի 14-ին մենք դուրս եկանք փողոցույցի, հետո մինչև դեկտեմբեր մենք երբ դեռ այդ նախնական քննարկման հարցերն էր, մեծ չէր մեր քանակը, ամենաշատ լինում էինք 200 հոգի, բայց ցույց էինք անում, ավելին հարցում կազմակերպեցինք առաք, Սերժ Սարգսյանին ներկայացրինք այդ հարցման արդյունքները, որ քաղաքացիների 60%-ից ավելին տրամադրված է Եվրոպայի կողմ, այսինքն բարեկամաբար ասում էինք, դու ինչ-որ սխալ բան ես անում, ժողովուրդը այլ տրամադրվածություն ունի։ Այդ ամենին Սերժը պատասխանեց, Սերժ Սարգսյանը պատասխանեց Վրաստանում իր տված հարցազրույցում, որ մենք ոչ թե քաղաքակրթական ընտրություն ենք կատարել, այլ անվտանգային։ Հասկացող մարդու համար դա շատ մեծ բան էր, որտեղ ինքը համարձակ մի քայլ թույլ տվեց, որևէ Պուտինիստ թույլ չի տա իրեն ասել, որ Պուտինը հակաքաղաքակրթական է, ինքը փաստորեն դա ասեց, բայց դա իրեն չի արդարացնում։ Ինչ որ բան ուզում են հասկացնել հաջորդին, որ ինքը ուղղակի հարկադրված է, այո, բաց տեքստով ասեց, որ իբրև դա մեր անվտանգության երաշխավորն է, որը ցույց տվեց սխալը, որտեղ էսպեսի մի բան կա, քաղաքակրթականը դա առավելագույն չափով ճշմարտությանը մոտենալու ուղին է, իսկ հակաքաղաքակրթականը ինչ որ նկատառումներով առաջնորդվել է, դու չես կարող առավելագույն չափով ճշմարտությանը մոտենալուց քաշվել մի կողմ, բայց հետո հասնել հաջողության, այսինքն դու եթե ճշմարտությունից շեղվում ես, ուրիշ տեղ չկա, միակ տեղը սատանան է, սատանային պատկերացրեք մի քիչ ռեալ իրական մի հրեշ, որի հետ դու հույսեր ես կապում,
Հրեշը վաղթեք իր հրեշությունը պիտի անի, չէ, ինչով ինչին մենք հականատես եղանք, որովհետև ռուսական նավթը որպեսզի վաճառվի, շատ բաներ աչքաթող արեց Պուտինը, եւ գիտեք, նավթն ու գազը հիմա Ադրբեջանի ճանապարհով գնում է, դա հարցի մյուս կողմն է, ուրեմն, այո, ես համամիտ եմ, որ մեծ սխալ կատարեց Սերժ Սարգսյանը, ավելի ծանր հարված վերջին տասնամյակներում երևի հայ ժողովրդին չի հասցվել, քան դա էր, որովհետև դա, եթե այդ զարգացման ընթացքը պահպանվեր, ապա մենք այս բոլոր ողբերգությունները չենք ապրի։ Նրա հաջորդ քայլը անմիջապես, հետո հաջորդ քայլը ամենից շատ մոտ ինքն էր ծանոթ, որովհետև դեռևս 2010 թվականի կողմերն էր վեց կուսակցություններով, մենք իրեն ներկայացրինք բացարձակ ժողովրդավարության տարբերակը, որ սա կարող է փրկարար լինել եւ մեր ներուժը բացահայտելու իմաստով, այսինքն ամեն հայ մարդ դառնում էր արժեք։ Նայել, որ ոմանց կարծիքով արժեքավոր չի կամ խոր ընկալումներ չունի, նայել էր փոխվում աստիճանաբար։ Դա մարդկանց հավատի միջոցով մի քանի մակարդակ բարձրացնելու խնդիր էր, բայց դրանից բացի, քանի որ դա աշխարհում առաջադիմական քայլ էր, երևի ոչ պակաս քան առաջինը քրիստոնեություն ընդունելը, որտեղ սա դարձյալ քրիստոնեական արժեքների հիման վրա է կառուցված։ Եվ Սերժ Սարգսյան, իմանալով, որ այդպիսի բան կա, ավելի լավ ծանոթ լինելով, քան որևէ այլ իշխանավոր, կարգադրեց Գագիկ Հարությունյանին ու նրանք սահմանադրության, արդեն բացարձակ ժողովրդավարության սահմանադրության տարբերակը թաքցրին, վախեցան քննարկել, որտեղ հնարավոր չի, հիմա էլ Նիկոլով դնի քննարկման, ինչ ես առաջարկեց, չէ, պիտի քարերը փեշից թափի, ասի Հայդիկյան, արի, դու ինձ շատ ես վատ բառեր ասել, ես էլ իմ հանդեպ ինձ վատ եմ պահել, արի տեսնենք ինչ կարող ենք անել այդ բացարձակ ժողովրդավարությունը մանավանդ, որ իմ հանձնաժողովը տապալվել է, դու էլ փորձուն ես հանձնաժողով գլխավորել ես, արի դա իրականացնենք, հիմա ասես անցում ինչի կատարեցի, այսօր մենք պիտի այդ երևույթների իմ քննադատական գնահատական տալու հանդերձ, նաև չամաչելով եմ բանից, որ գիտեք, երբ մենք այդ ցույցերն անում էինք, այսօր շատ եվրոպամետներ կան, չէ, այնպես չի, որ 50 տարի առաջ անկախություն էինք պահանջում, իրենք չէին գալիս, ընդհանրապես 10 տարի առաջ ցույցեր էինք անում ու չէին միանում, ասում էին, ինչ անհույս բան է, հետևից են գել, մեկ է Սերժը որոշել է, բայց մենք պարզել ենք, հենց եվրոպական դրոշներով էլ գնում էինք այդ ցույցերին, կանգնում էին կողքից, սրանք հակառուս են, սրանք ռուսներին, մեր միակ դաշնակցին մեզնից փչացում են, հիմա դրանք դրոշները ոչ մեկը այդ բնույթի մարդկանցից ոչ մեկը դեռ չի եկել ասել, գիտես, այնտեղ էլ մենք ինչ սխալ էինք, լավ, մոռացիր, արի միասին ինչ-որ գործ անենք, բայց չէ, ընդհակառակը, մենք եվրոպամետ ենք, այնտեղ կան կիսատպրատ եվրոպամետր, չգիտեմ, մեզ էլ նկատի ունեն, թե ոչ, բայց մեր ուղին ոչ թե եվրոպամետությունն է եղել ի սկզբանե, այլ քաղաքակրթական, եթե Սերժ Սարգսյանը իրեն համոզում էր, որ քաղաքակրթական զիջողություն է կատարել հանուն անվտանգայինի, մենք պարզ հասկանում էինք, բայց այդ հանուն անվտանգայինը ինչու իրականության մեջ, պարոն Հայրիկյան, չիրագործվեց, ես նկատի ունեմ իհարկե Արցախի հետ չեղած գոնե Արցախի հայկականությունը պայլը, որովհետև կներեք 22 թվականի փետրվարի 22-ին, երբ որ կնքեցին Ռուսաստանը եւ Ադրբեջանը դաշնակցային, այո, հարաբերությունների մասին հռչակագիր, որտեղ անգամ պարտավորվում է միմյանց տարածներում չաջակցել անջատողական շարժումներին եւ այլն եւ այլն, պարզ է Ադրբեջանի համատեքստում դա ինչ նկատի ունեն, մեզ մոտ շարունակում են հույս ունենալ, որ ամեն դեպքում այդ Սերժ Սարգսյանի ասած անվտանգության գործոնը իդերև չի լինի եւ կգործի գոնե Արցախի պարագայում, թույլ չեն տա էթնիկ զտում, հետո ռուս դեսպանը Բաքվում պիտի ասել, որ Ադրբեջանը ահաբեկչական գործողություն է արել Լեռնային Ղարաբաղում։ Ուրեմն ես ողջունում եմ ձեր իսկապես բարեկիրթ մարդկային վերաբերմունքը մարդկանց նկատմամբ, երբ ակնհայտ է, որ նրանք այլևս ազատ մարդիկ չեն, այլ գործակալներ, լավագույն դեպքում ազդեցության գործակալներ, իսկ երբ ասվում է, որ իսկ մեզ մոտ կային մարդիկ, որ մտածում են եւ այլն, չէ, դրանք գործակալներ են, գիտեք, ես այն մահապորցի օրերին զգացի, մահապորցի առաջ 2-3 օրը ես ապշած էի, այնտեղ մերոնք միշտ հարցումներ էին կատարում, հարյուրակներով է արվում, ասում են, որ եթե վաղ ընտրություն լինի, դու 80%-ով ընտրվելու ես, հետո Բորդիժան հայտարարեց, բայց ով է ասում, որ մարդասպանություն է եղել, հիմա ժամանակ չունեին, որտեղ 18 օր հետո քվեարկություններ, պետք էր ամենաբարձր մակարդակով ասեին, գործակալներ անցեք գործի, թե չէ որ փոխանցում են, մի 3 օր հասնում է առաջի գործակալին, հետո նա մյուս 3-ին, հետո մյուս, այդպես ընտրության օրը արդեն գար, Բորդյուժան ամենաբարձր մակարդակով ասեց, բայց դեռ պետք է պարզել, արդյոք մահապորձ եղել է, թե ոչ, հետևից մեր նույնիսկ նախկին իշխանավորներ այդ սրիկայությունը կրկնեցին, ինձ համար բացվում էր փուլ առ փուլ,
Մեկ էլ տեսնեմ լրատվամիջոցները, մահապորձ ընդհանրապես չի եղել, Հայրիկյանը ինքն էր վրա կրակել. Այսինքն ես տեսա, որ ահա որ մեծ քանակությամբ գործակալական ցանց կա, եւ երբ նրանք ուղղակի Մոսկվայից ստանում են KGB-ի գեներալ արմիի, ասում են, որ նրանք իրենց պարտ են համարում անմիջապես կատարել, անմիջական ղեկավարը կարևոր չի։ Հիմա այս հսկայական գործակալական ցանցը նախկինում KGB-ին էր, հիմա KGB-ի տարբեր մասնաճյուղերի կամ դարձել են այն որոշ օլիգարխների, մաֆիոզ խմբերի։ Դրանք կան, եւ նրանք պարզ է, որ ամենաակնհայտ երևույթները գնահատելիս պիտի ասեն, ինչ է ասում, ինչ է ասում վերևում։ Նրանք ոչ ծրագիր պիտի ունենան, ոչ սկզբունքներ, իրավունք չունեն դրա մասին խոսելու։ Այ Լևոն Տեր-Պետրոսյանը 91 թվականին հրապարակավ, ես ասեց ծրագիր չունեմ, ինչու չունեմ։ Ուրեմն ինքը չգիտեր հետո Մոսկվայից ինչ կասեն։ Նախկին իր KGB-ի տերերը ինչ կասեն։ Էնպես չլինի, որ ինքը մի քիչ պարկեշտություն ուներ, որ Նիկոլը չէր, որ այսօր ասեր Արցախ Հայաստանը եւ վերջ, միսօր ասեր Արցախը ընդհանրապես օտա։ Լևոն Տեր-Պետրոսյանը ի վերջո իր անձի, իր խոսքի հանդեպ պատասխանատվություն ունեցող մարդ էր, դրա համար ինքը դրեց այդ ճանապարհը, ծրագիր չունեմ։ Իսկ ուրիշները ուղղակի ես է, սա է ճիշտը, սա է, հետո հաջորդ օրը գալիս ասում են, հետո ինչ անենք, սխալվեցինք։ Եմ մի կարող։ Այո, եթե մենք մտնում անվտանգության լույսերով, չեմ։ Ես չգիտեմ, ես դժվարանում եմ։ Ճակերտների մեջ։ Ի վերջո, հա, ճակերտների, այո, այդպես է։ Եվ իսկապես մտանք, բայց ոչ թե եթե մա, այլ դժոխք։ Եվ փառք Աստծուն, որ մեր հանդեպ բարյացակամ է, որովհետև այն որ անկախության պայքարի առաջնորդը ցույց է անում, մարդկանց ասում է, եկեք, հետագայում մի 7-8 տարի հետո իրենց անկախականներ հայտարարող այդ ուշացած անկախականները ոչ մեկը չմիացան մեզ։ Այսօր էլ եվրոպական դրոշ են պարզում։ Դա արդեն պատժի արժանի էր։ Սխալի համար ամեն մարդ պատժում է, երբ սխալ է թույլ տալիս։ Հիմա բարեբախտաբար ամենակարողը մեր հանդեպ համեմատաբար ներողամիտ եղավ այս դեպքում։ Շնորհակալ եմ պարոն Հայրիկյան այս զրույցի համար։ Գիտեք, ներողություն, հազար ներողություն եմ խնդրում, մի այսպիսի ներբերանգի մասին կուզեի խոսել։ Տեսեք, այսօր իշխանությունները խոսում են եվրոպական կողմնորոշման մասին, չէ՞, բայց հիմնավորումը նկատում եք որն է։ Նույնն է, ինչ որ 37 տարի առաջ Արցախյան շարժման մասնակիցները ասում էին, լավ, մենք ենք դառնում անկախական։ Դեմ էին, չէ՞, անկախությանը։ Այնինչ ցանկացած առողջ բանական մարդ պիտի պետականությանը կողմ լինի։ Հիմա սրանք չեն ասում, որ քաղաքակրթություն կա, մենք ուզում ենք առողջ ապրել, ճշմարտությամբ ապրել, այնտեղ էլ տեսնում ենք որոշ բաներ, որ մեզ համար ընդունելի չեն, բայց հասկանում ենք, որ դա ազատասիրության չարաշահում է եւ այլն եւ այլն, բայց քաղաքակրթությունը մեկն է եւ դա համաշխարհային քաղաքակրթությունն է, որի մասը նաեւ Ռուսաստանը, եթե Պուտինյան քաղաքականությունը անես, նրանք էլ Եվրախորհրդի անդամ են եւ այլն եւ այլն։ Սրանք գնացին պատահապաշտական ճանապարհով, այսինքն մենք ծեծկերանք, քանի որ սխալ ընկերներ էինք ընտրել, դրա համար ընկերներին փոխում ենք։ Իմ մոտեցումը, մեր մոտեցումը սկզբանա եղել է արժեհամակարգային, եւ եթե ուզում ես չսխալվել, դու պետք է սկզբից իմանաս հստակ ճշմարտության վրա կանգնես, հետո եթե կյանքը կստիպի մի քիչ աջ գնալ ու ձախ գնալ, դու կիմանաս հետո ուր ես գալու, եթե քեզ շեղել է։ Այս վերջին մասը ես վկայակոչեցի իմ ուսուցիչ Էդիկ Կուզնեցովի խոսքերը, որ պետք է ունենաս քո ուղեգիծը, կյանքի հարկադրանքների պայմաններում մի քիչ աջ ու ձախ գնաս, բայց պետք է իմանաս, թե որտեղ ես լինելու։ Ես ցավում եմ, որ Հայաստանի իշխանությունների ես եվրոպական կողմնորոշումը ծեծ կերած երեխայի ստացած դասի դրսևորում է, եւ ոչ թե գիտակցական բարձր մակարդակի դրսևորում։ Կներեք, որ ընդհատեցի։ Խնդիր չկա, շնորհակալ եմ պարոն Հայրիկյան։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել ենք պարոն Հայրիկյանին։